Սրտումս վերջին սիրուց մնացած սառած արցունքի կաթիլն էր կան։ Մատներից վրա շփոթված անհամաչափ հպումներ նոր իրականության։ Կուզես կոչեմ քեզ իմ սերը միակ, կուզես լեզուս ատամներովս պինդ սեղմած կոչեմ քեզ հաջորդ սերն իմիջը սպասված, կուզես դրեմ գրկունքը, կուզես աչքերիս մեջ անշարժացած ցավն իմ վերջին սիրուց մնացած, շուրթերից վրա նեղոսված օրենքներ նորից խախտված, թե կուզես որպես նախաբան խոստովանեմ քեզ, որ չեմ ունեցել կյանքում իմ ապրած սեր այսպիսի զգացմունք այսպիսի, թե կուզես հայացքներս բոլոր ինքնակամ աչքերիդ նվիրեմ, թե կուզես կարող եմ նաև շրջվել դեպի լուսամուտը թափանցիկ և նայելով հեռուներին անծայրած իր չշնջամոր սիրել եմ այնտեղ, որտեղ սահման չկա, այնտեղ, որտեղ բարեր չկան, այնտեղ, որտեղ այլ չեմ եղել, չեմ սիրել, երազանքներն իմ մոխրացած, գրկումս դատարկ ութի մի կտոր ամուր բահված, վերջին սիրուցի մնացած։ Եթե ուզում ես ասեմ քեզ, որ երակներում ես հոսող առաջին անունն ես, եթե ուզում ես ասեմ սրտիս ներսում թափարող առաջին թրթիրն ես, եթե ուզում ես ասեմ, բայց կլրեմ ուսիդ թեքված, որ սիրտս հիմա դատարկ, որ սիրտս հիմա կիսակ հանդված թրթիրներից անհոգ ու անհամաչափ, որ երակներում ես հոսող նյութն էլ միակ կարմիր արյունն է, որ կա, արյունը, որ կա, սրտումս վերջին սիրուց մնացած, ախրեն ոչինչ չկա, ու դատարկ է աշխարհը ոտքերիս տակ, ու անհամ լեզվիս վրա, կուզես Ուզեմ լռել մարմինդ գրկած, կուզես Ուզեմ լինել ներկա հայացքներում քո կիսասիրահար, թե կուզես, եթե ուզես, որ այնպես Ուզեմ սիրես ինձ այնտեղ, այնտեղ սիրես, սիրեմ, ու չուզեմ, ու չուզես ոչինչ առավել, այնտեղ ություն է գալիս, անհույս միություն ուտես, կարունը դրշատ էր, սրտում ես հիմա մի տարօրինակ ցավ կծկված, դրսում ուտում լուծված մի լռություն ուսահատված, կուզես, ուզեմ